Արդեն Թովմասյան Սարոն, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարի լույս, Սարո ջան, տրամադրությունը բարձր է կարծես թե։ Շատ, ձեր տրամադրությունը ես մի քիչ առաջ հետևում եմ։ Մեր մոտ ավելի բարձր է, մեր մոտ տեսել եմ, ողջունում եմ բոլոր Լոս Անջելեսում, Ամերիկայում ապրող մեր բոլոր հայրենակիցներին, մեր հայր ջան։ Ողջունում եմ ռադիո ջանի եթերից, ձեզ բոլորիդ համբուրում եմ։ Շատ Սարո ջան, շատ հաճելի է երբ որ մեզ հյուրընկալել ես այստեղ, մենք իհարկե մրցույթներ այդ ամենը անելու ենք եւ պարզապես մի քանի բառ իհարկե կզրուցենք, խոսենք, նոր շատ հրաշալի երգ լսեցինք քո երգերից Սրտիս անունը, չէ՞, ճիշտ է։ Չէ, այնում սիրունն է։ Այնում սիրունն է, հասկանալի է։ Լավ, ես Սրտիս անունն է երգի մասին է ուզում ասել, որ մենք գիտենք, որ այնտեղ կա տող, մի տող, որտեղ տա թև Չէ, որը նաև հենց այնպես չի տա թև, այսինքն տուրինց թև, չէ, դա նաև նվիրվում է տա թևին։ Չէ, դե հա։ Դե ասա, դու ասա։ Ոնց ուզում եմ, կարող այտենց լսի։ Այո, այսինքն թևեր առնի, կարող տաթևը լինի, կարող նաև նվիրես տա թևին։ Ինչու՞ չէ, why not։ Why not։ Yeah. Yes։ Եվ Սարո ջան, ես եւս մի երգի մասին եմ ուզում քեզ հասնել, Սրտիս համար 1։ Այսինքն նայ, Սրտիս համար 1 ինչու հենց այդպես երգի բառը, այսինքն անվանումը, որովհետեւ նույն տրամաբանությամբ կարելի ասել օրինակ, չգիտեմ, գլխիս համար 2, լյարդիս համար 3։ Դե ավելի հարմար բաներ կա այդ համարի հետ։ Դե հիմա այդ կասենք, Դա չարժի տենց լյարդի համար։ Սրտից։ Լյարդիս, չէ, հա, դե ուզում եմ ասեմ, էդ էլ ըստ ոնց ուղղակի այդպես ստացվեց Սրտիս համար 1-ը, շատ լավ։ Այդ պահին սրտի հետ կապված էր ամեն ինչ։ Եվ Սարո ջան, մի այսպեսի հարց եմ ուզում քեզ տալ, մենք գիտենք այսպես տիտիկները մեզ ասեցին, որ դու սեր ունես թանկարժեք ավտոմեքենաների, այդպես է թե ոչ։ Եք տես բաներ հիմա հարցնում։ Արմենն է հարցնում, եք չէ։ Ես զզվում եմ թանկարժեք։ Զզվում ես, չէ։ Ասա, դե դրա համար ենք ասում, Ես չեմ սիրում ոչ մի թանկարժեք ավտոմեքենա, չէ, ավտոմեքենայի մասին է խոսքը, թանկարժեք։ Ավտոմեքենա էլ չեմ սիրում։ Որտեվ Քիմ Քարդաշյանն է թանկարժեք շատ։ Դե։ Քիմի ամուսնուն նայեք, ինձ նայեք։ Բայց ինչ, դու իմ կարծիքով առհասարակ Դե բան չունեմ ասելու։ Վերջացավ։ Դե ես էլ Քիմ Քարդաշյանի նման հետաքրքիր կին լինեի, դե ես Թանկարժեք ավտոներ կունենայի։ Լավ։ Շատ սևերես։ Հա, լսում եմ։ Սարո ջան, ես ուզում եմ որպեսզի մենք անցնենք առաջին մրցույթին մեր, եթե դեմ չես լինի, մրցույթը հետևյալն է, ուրեմն մենք հնչեցնելու ենք 3 երգ։ Երգի ամեն մի երգում տողերից մի բառ պակասում է։ Երգերը հայտնի են, անհայտ դա չէ կարևորը, եւ դու պետք է 4 տարբերակ ասելու ենք։ Հա, բայց Բառերի իմ երկերի Չէ, ընդհանրապես։ Քո երկերի պատկերացրած քեզ քո երկերի բառերից ասենք, ինձ թվում է չէր գուշակի։ Բայց որ նորներն է սկսեց իշել։ Փորձենք, եթե պատրաստ ես, հիմա երգը կլսենք, հետո կխնդրեմ, որպեսզի սպասես, որպես 4 տարբերակները հնչեցնենք եւ տեսնենք դու ճիշտ կհաղթես թե չէ, համեն դեպս Արփին նայի, տես ինչ դեմ քարը, ինքը ուզում է հաղթի անպայման, միշտ ինքը պարտվում է, սխալ է ասում։ Հա, ես Արփի հետ եմ։ Գիտես ոնց է։ Ավելի Ձեր հետ, հա, դրա համար իմ կարծիքով մի քիչ է որ սխալ պատասխանես, ված չէր լինի։ Ասացի Ահա։ Որ չկա էլ քո սերը Իմ օքին այրեցի Չկացան իմ հույսերը Հետո քշանա։ Ուրեմն այ մի գնա աղաչում եմ քեզ։ Հիմա էտեական չի, մի գնա աղաչում եմ քեզ, այդ հետո է։ Հիմա մի գնայի հետո շարունակությունը։ Մի գնա առաջին տարբերակը։ Ես մերսում եմ քեզ։ Մերսում է ինքը իրան, դրա համար չուզում որ գնա։ Երկրորդը մի գնա կարոտում եմ քեզ։ Երկրորդ տարբերակը։ Երրորդը մի գնա ես սիրում եմ քեզ։ Եվ չորրորդ տարբերակը մի գնա ես սիրում եմ ես Քիչ կոպիտ է, բայց աննասունից հետո արդեն կարելի է։ Հա, հիմա ինչը պիտի ես։ Հիմա այս 4 տարբերակից մեկը պետք է ասես, այսինքն մի գնա շարունակություն տողը որն է։ Ես մերսում եմ քեզ, կարոտում եմ քեզ, ես սիրում եմ քեզ, թե ես սիրում եմ ես։ Այդ 4 տարբերակից մեկը պետք է ընտրես, որը ճիշտ կլինի, հիմա կլսենք ճիշտ է թե ոչ։
Ոնց որ եզի վրա ես գնում։ Որ շան մտածի։ Ես մի քիչ ավելի տենց ես զոտ էլի։ Արժի էլի։ Դոյ։ Անաս։ Ես հաճա ես ինձ թվում է պետք է երգե։ Չէ, դու ասում ես ասեմ որն է։ Ասում ես որը։ Պիղոսկով ունենք Ես մերսում եմ քեզ։ Մերսել, ունենք Կարոտել Կարոտել մեկը սիրել։ Մերսել, կարոտել, սիրել ես։ կարոտել էլի։ Կարոտելը։ Քիչ ավելի ճիշտը կլինի կարոտելը։ Լավ, Ես չարժի, բացառում ենք եզը։ մերսելը արժի, բայց Մերսելը մի քիչ չարժի։ չարժի առավոտ գիշերով։ Այսօր չէ։ Այսօր չէ լավն է։ Այսօր չէ։ Այնտեղ սիրելը մի քիչ ղզիկոտա, բան է։ Թվում է կարոտելը։ Դե հիմա լսենք, տեսնենք ճիշտ տարբերակ է թե չէ։ մի գնա ես սիրում եմ քեզ Չի պատան ղզիկոտներ։ Եղավ, լավ, չէ, ամերիկավոր Սարո ջան, սարկած էր ես։ նորմալ է, 1-0 փաստորեն Արփին դեռ հաղթում է, Արփի ջան, դու առաջ ընկած։ Այսպես իմ էներգետիկան մղում է, որ դուք սխալ պատասխան եք։ Սարոն այս անգամ սխալ պատասխանեց եւ երկրորդ երգն ենք լսում, դեռ 1-0 արժևում է Արփին։ Մեռնում եմ որ դեպքան Շատ լավն է։ Ջան։ Ահա, չգտա, չգտա, իմ սերը ես չգտա, սիրտս վառվեց ու հալվեց, հետո առաջի տարբերակը, սերս նորից ինձ հաղթեց, Ահա։ սիրտս վառվեց ու հալվեց, երևի թե գնամ հեց, Հայաստանի էլեկտրական ցանցերի մասին է խոսքը գնում, որտեղ լուսերի խնդրեմ միշտ կա։ Սիրտս վառվեց ու հալվեց, սերս ինձ չհանդիպեց, երրորդ տարբերակը, եւ վերջի չորրորդը, սիրտս վառվեց ու հալվեց, հարա սիրտս մալադեց։ Չորրորդ տարբերակ սիրտս մալադեց։ Այդտենց, արա սիրտս մալադեց, ճիշտ պատասխան ասած, հիմա լսենք։ Ճիշտ է, կարանք չլսենք։ Չէ, բայց ճիշտ է դրա։ Սերս ինձ չհանդիպեցներ փաստորեն չէ։ Այդ Ահա, տեսնում ես, Արփի ջան, տեսնում ես Սարոնի։ այդ երկերը ոնց կա, այտենց դնում եք։ Այո, ոնց կա։ Ոչ մի բան փոխած չկա։ Ոչ, մենք տարբերակներն ենք։ Հա, բաբա ինչ է դու հիմա անում։ Միջև ինչ է իրանում։ Ես գիտեի ուզում եք մենք հաղթենք։ Ոչինչ, Արփինան, դե լավ, հիմա Չեն կարա սկզբից նորից։ Չէ, հիմա մի հատ ունես։ Ես գիտեմ այդ երկիշները փոխել են բառերը։ Ես խաղը չեմ իմացել, չեղացնեմ։ Անդրեան Լավ, այսպես անենք, 2-0 հիմա պարտում ես, վերջի երրորդն է, եթե ճիշտ գուշակեցիր, 2-2։ Այո։ Հավասարությունը, եթե չէ, ուրեմն Արփին հաղթում է։ Պայմանավորվեց։ Երրորդ երգը։ Հա, այսի երկու կգնի Չէ, չես կարող ասել, տարբերակներ ասենք նոր։ Ես քիչ հիմա ով։ Հա, գնաց, ուրեմն ժամն է եկել արդեն, առաջի տարբերակը, ժամն է եկել արդեն 6:40, երկրորդ տարբերակը, ժամն է եկել արդեն 7:40, երրորդ տարբերակը, ժամն է եկել արդեն ժամը $50, տարբերական։ Չէ, արդեն դե ձևը իմացած։ Ժամն է եկել արդեն, այս ժամին ով է գալիս այ հիմար։ Ուշադրություն 7:40։ Կարող է 6:00։ Չէ։ Հաստատ չէ։ Ժամերը հետ են տալիս մի մոտ։ Այս երկը որ գնացել է, մի վարկյա։ ժամը որ հետ են տվել, միշտ եղել է, հետո 7:00 դառ, հետո 6:00, էլի դրա համար եմ ասում, այդ հիշի։ Ժամն է եկել ա Ես ուզում եմ հասկանամ ես 6:00։ Ուզեք երկը մի հատ էլ լսեք։ Ուզում ես մի հատ էլ լսենք։ 7:40։ 7:00։ Վերջնական պատասխանը։ Վերջնական պատասխանը։ Այո, ես որոշեցի 7:00-ն է։ 7:00-ն։ եկել արդեն 7:00 Բրավո Սարո ջան, 2-2։ Գիտեմ էլի։ Բայց իդե Արտուրը գրել է, տենց բան չկա, հազիվ Արփին հաղթում է, խարդախություն մի արեք։ Չէ դե
մեծ լեգենդ Արամ Ասատրյանի երգի խոսքերը Ոնց այդեն չեն 70-40 Չենք դե 2-ից 2-2 ոչինչ Արփի ջան 2-2 էլի համարենք հաղթանակ Բոլոր Համաձայն եմ համոզեցիք տղաներ Թույլ տվեք Սարո նաև Նորայր Սաֆարյանի կոմենտը կարդամ գրել է Սարո ջան շատ ենք սիրում ձեր երգերը ու միշտ լսում ենք ձեզ շատ երկար ստեղծագործական տարիներ են Նորայրին ջեր բարևում եք Մերլին Իսկանդարյանն էր գերե ողջույն բոլորին եւ ձեր հրաշալի հյուրին մեր տաղանդավոր Սարոյին Շատ շնորհակալ եմ Էլի ունեն կոմենտներ հետաքրքիր Այս Մենք որ հուշում են Սարոյին որ 6:40 է բան տենց ինչ որ Հասկացա դե Սարոն ասեց 7:40 2-2 այս մրցույթը այսպես ավարտվեց 2-2 հաշվով բայց իհարկե Սարոն դեռ վերջում ունի ամենակարևորը նա պետք է երկի ձևափոխ այդ է արդեն ձևափոխված քո երկն է երկելու բայց հա քո երկը այդ հետո Առաջարկում եմ մինչև դրան անցնելը մենք վայել ենք եւս մեկ կատարում Սարո Թովմասյանի կողմից 20 տարեկանը եւ նվիրենք Ներսեսին իր 20 տարեկանին Ներսես բայց 20 էր թե 46 20 Ես 41 տարեկանի համար էլ երգ ունեմ Իչև 50 Սարոն մի անգամից 20 տարեկան ինձ զգացի ես դե Ներսեսն ու Արփին պես եկան 20 տարեկան Աստվածա միշտ 20 տարեկան էլ բայ ապրես ես ինչ լավ բան ասեցի Սարո ջան մի հարց եմ ուզում տալ ես շատ լավ հիշում եմ որ 2017 թվականին երբ քո առաջին մենահամերգը տեղ ունեցավ ամբողջ քաղաքում գրած է sold out Լավ հիշում եմ sold out-ը նստապավորվել է Որ sold out եղավ այսինքն առհասարակ այդ համերգը հա որ sold out էր իր բոլոր այդ ծախսերը, բոլոր եւ այլ ամեն ինչը նորմալ եղավ տեղը տեղին, թե միևնույն է sold out եղավ, բայց մեր ծախսերը ավելի շատ էին, քան Դե ծախսերը ավելի շատ էին, այո։ Ծախսերը ավելի շատ են։ Բայց ինչ ասել է sold out համերգի զգացում ունենալը։ Ավելի մեծ պատասխանատվություն, շատ մեծ պատասխանատվություն, որ կարողանամ իմ հանդեսատեսին գոհացնեի, անեի այն ամեն ինչը, ինչի մասին համարյա 1 տարի խոսվում էր, իրավունք չունեի, ինչ-որ միտեղ վրիկ Զոտ այդ պատասխանատվությունը Իսկ այդ 2017-ին էր, արդեն 2019 թվականին կամ մոտ ապագայում, տենց երկրորդ Պատրաստվում եմ 30 քաղաք համերգներով մեկներ մեր իմ շատ սիրելի ընկերոջ Արամեի հետ միասին երկուսով մարտի 7-ին Գյումրիում եմ մեծ համերգ ունենալու Մարտի 8-ին Արամ Խաչատրյանում օպերայում կանանց տոնին նվիրված համերգ ենք ունենալու Այդպես Իսկ այդ 30 քաղաքները Հայաստանից դուրս 30 քաղաքները լինելու է Ռուսաստանի Դաշնությունում այնուհետև Եվրոպայում Այդպես առայժմ այդ նորություն Եվ Սարո ջան, ես հիշում եմ, որ դու քո համերգի ժամանակ այդ մենահամերգի ընթացքում նաև առանձնատուկ ողջունեցիր, եթե չեմ սխալվում, առաջին քո ուսուցիչն է, Գրիգորիչը, Արտուր Գրիգորյանը։ Արտուր Գրիգորիչը, այո, մենք իմ առաջին բեմելը սկսվել է Հայաստանի Երգիպետական թատրոնից։ Այնտեղից սկսել ես։ Այո։ Հետո, տենց Հա, Մեր Instagram-յանն է, հետևորդները հարցնում են իսկ Լոս Անջելեսում համերգ լինելու Լոս Անջելեսում, ոնց ասեմ, ամեն ինչ անելու եմ, որ ունենամ համերգ Կներես Սարո ջան, իսկ ինչ է նշանակում ամեն ինչ անելու եմ, այդ Որպեսզի ամեն ինչ անելու եմ, այսինքն լավ համերգ ունենալու համար եմ։ Չէ, քո համերգ էսպես տենպես լավ կլինի։ Դա չի քննարկվում, բայց այսինքն պետք է ինչ աշխատանք, կազմակերպչական աշխատանքներ երևի որ ամեն ինչ արդեն այդ ամեն ինչով զբաղվում ենք։ Զբաղվում ենք։ Այսինքն զբաղվում ենք կոնկրետ հիմա չեմ կարող ժամկետներ նշել, բայց առաջիկայում անպայման կունենամ մենահամերգ։ Այնպես որ Լոս Անջելեսի հայր անպայման շուտով կարծիքով Նելի Արտը գրում է որ sold out է լինելու Լոս Անջելեսի համերգը։ Ես ասեմ ավելի, հիմա է արդեն sold out։ Շնորհակալ եմ։ Շատ լավ։ Սարո ջան, դե հիմա կուզենամ, որպեսզի մենք միասին, հա, եթե կամաց անցնենք մեր հաջորդ փորձությանը, յուրաքանչյուր հյուր, ով գալիս է մեզ մոտ, միչև մի քիչ մարդուն չենք տանջում, չենք թողնում։ Երկչին մի հատ երգ ենք։ Սիրով տանջում, սիրում ես տանջվել։ Սարո ջան, խնդրեմ։ Հա, ուրեմն քո սիրված, բոլորի կողմից սիրված երգերից մեկն է այս աղջիկը Գիժը։
Եվ մենք մի քիչ ձևափոխել ենք բառերը, ճիշտ ասած։ Մի քիչ չէ, շատ լավ բառեր, երևի փոխել սենց երկեմ։ Հա, մենք ես ասեմ այսպես, բոլորի երկիչներին թողնում ենք երկի բառերը տալիս ենք իրեն եւ նա տանում է, այսպես ասեմ, դա արդեն քո կարող է որպես սեփականություն համարվի։ Հետո Արմենը մտածում է սենց PR-ը Հա, եւ շատերը ասեմ թե շատերը արդեն առաջարկել են ինձ համագործակցել, դրա համար Դու ես գրել ես խոսքերը։ Դե բայելով դե տենց երկեր շնորհակալ եմ։ Հայլուն։ Սկսեցինք պաստորեն այրը գով PR-ով զբաղվել սկսեցինք։ Հասկացա։ Մեկս մյուսին։ Սարո ջան, մի հատ կխնդրեմ շատ արագ անցնես, եթե արդեն պատրաստ ես, մենք փորձենք այս իրականացնենք։ Ուրեմն սա մի քիչ ձևափոխել ենք ոնց։ Առհասարակ էլի այս աղջիկ ինչ որ աղջիկա մասին է։ Մի քիչ այսպես նստեմ։ Այս երկը մի քանի օր է արդեն։ Այո, այս էլի մի աղջիկա մասին է, ուղղակի այս տվյալ պարագայում այս երկի մեջ նման պարագայում այդ աղջիկը մի քիչ խնդիրներ ունի ատամաշարի հետ, այսպես ասեմ։ Այսինքն ատամների հետ որոշակի խնդիր ունի։ Հասկացա, հիմա պիտի լուծվի այդ խնդիրը։ Հա, հիմա ուղղակի պատկերացրու, որ այդ տիպի աղջիկ քեզ հանդիպեց ու ոչ թե այդ աղջիկը գիժա, ով է, ինչա, մենք հիմա կտեսնենք, կլսենք իհարկե եւ դու խոսքերը կարդալուց երևի մի հատ ատամ ունես։ Հա, բայց հարց չկա, եթե սիրում եմ մի հատ էս ամենա սկիզբն է պրիպևից հասկացա ում մասին ասում եմ ինչի ես մեկա կսիրեի հա ոչինչ ինչ կապ ունի դա աղջկան եթե ես սիրեի թեկուզ նա ունենար մեկ ատամ այո կարևորը ես իմ ատամները կտայի ես կնանայի մի ատամ վարձով մի ատամ մի ատամիա Գիսեիք, չէ։ Քեզ ատամները լավ Սարո ջան հա պատրաստ ենք կարող ենք սկսել դե ես կխնդրեմ այս պահին մենք իսկ ես միկրոֆոնը հեռու եմ պահում թե չէ մոտիկ որպեսի այդտենց էլի որ նորմալ որ լավ լսվի դες տեղես պրիպևի բարը մի քիչ եթե կարելի այս մինուսով կան կարող ենք բարձրացնել որ Սուրատամներ դու ունեցող քո վախեցող ժպիտը կերավ կյանքս քո էշխերքից քո պահվածքից քո ծիծաղից ուշքի չեմ գալիս թանկս մի կերպ ասված քո բառերում չեմ հասկանում ինչ ես ուզում քո տանձը հանձը ներվերիս դու ուտելով չարչարելով դարձել ես հորքուրի գանձը ինձ ասում ես ատամներիս դու նայիր ու աչից ծախ հիմա նրանց հերթով դու հաշվիր մեկա այս աղջիկը կռիսա իրա մեքենա լիսա եկել կպելա ինձ Թարսի պես չորցա հինգա վեցա այս աղջիկը կռիսա իրա մեքենան լիսա եկել կպելա ինձ թարսի պես բրավո ահա շատ լավն է այս բառերը բրավո Սարո ջան, շատ ընտիր շնորհակալություն իսկականից Սա բառերը քեզ հանգիստ կարող ես ասել հանդիպես նրան այդ մի ատամի բայց այդտեղ 6 ատամ ուներ ինքը 1 2 3 4 5 6 ատամ 1 2 այ տես այստեղ Ոչինչ դե իմ կարծիքով շուտով որ քեզ կհանդիպի մի ատամ կառչացի խառնվեց իրար 6 ատա տեսա հետո հանդիպելա մեկը մնացել Սարո ջան, շնորհակալություն քեզ, շատ ընթերցած։ Ձեզ նույնպես շատ հրաշալի խոսքերի համար, լավ եթերի համար։ Շնորհակալ ենք շատ։ Եվս մեկ անգամ բարի լույս եմ մաղթում բոլոր Ամերիկայում բնակվող մեր հայեր ջանին եւ ռադիո ջանին շատ շնորհակալություն հրավերքի համար, շատ հաճելի, բարի, դրական, լավ էմոցիաներով սկսեցինք մեր առավոտը։ Մենք ենք շնորհակալ Սարո ջան, մեր տաղավարում լինելու համար, ձեր առավոտը մեզ հետ սկսելու համար, մեր տաղավարում մեր
Սարո Թովմասյանը, իսկ այսօր տաղավարից դες համար աշխատել են Արփի Մայելյանը, Ներսես Ավետիսյանը եւ Արմեն Թադևոսյան։